Իրեն այսօր պետք է տեղափոխեն Երևանի բժշկական կենտրոն վիրահատություն կատարելու համար։ Ահա։ Դեռևս չեն տեղափոխել։ Ընթացքն է։ Ես գիտեի արդեն հասել են, բայց ոնց որ թե դեռ ոչ, բայց 100% պետք է տեղափոխությունը լինի։ Ահա։ Իսկ ինչ վիրահատություն է կատարվելու։ Ոտքի ոսկրային վիրահատություն։ Իրեն եւ Աշոտ Պետրոսյանին ունեցած տվյալներով։ Աշոտ Պետրոսյանին նույնպես պիտի վիրահատեն։ Այո։ Այո։ Ահա։ Էլի նույն վիրահատությունը պիտի կատարվի, նմանատիպ վիրահատություն։ Նմանատիպ է ոսկրային վիրահատություններն էլի, ոսկորները դեպի երկաթներով։ Ահա։ Տիկին Պետրոսյան, իսկ միջնորդության վերաբերյալ խափանման միջոցի, եթե սխալ չեմ հիշում, պիտի նաև վճռաբեկ բողոք ներկայացնեիք։ Խարկենք վճռաբեկ դատարան։ Դեռ չեք բողոք հարգել։ Դեռ չենք էլ ստացել որոշ։ Իսկ տեղ եք, եկ ինչ հիմնավորման բա մերժել վերաքնիչ դատարանը ձեր բողոք։